Ողջույն հարգելի հայրենակիցներ, ինչպես տեղյակ եք, առավոտվանից շարունակվում են ամբողջ Երևանում անազանության բողոքի ակցիաները։ Ասեմ, որի պատիվ մեր արժանապատիվ քաղաքացիների առավոտվա 8-ից ամբողջ Երևան քաղաքի երթևեկությունը կապված է հարակ կամ բազմաթիվ հատ փողոցներ, այս պահին շարունակվում են անազանության ակցիաները մայրաքաղաքի տարբեր փողոցներում եւ հատվածներում։ Նշեմ, որ ոստիկանությունը իրեն պահում է այլանդակ վատ ապօրինի, անհամաճապ ուժ է կիրառում, այդ թվում նաեւ պատգամավորների նկատմամբ կան արդեն հստակ փաստեր եւ տվյալներ, քիչ առաջ նաեւ Արծվիկ Մինասյանի, Վահե Հակոբյանի ու միշակ պատգամավորների նկատմամբ ակնհայտ ուժ է կիրառվել, կան մի քանի 100 բերման ենթարկվածներ, բայց որևէ կերպ այս պայքարը չի կասեցվելու, որևէ կերպ կանգ չի առնելու, բաժիններում արդեն տեղ չկա մեր հայրենակիցներին տեղավորելու համար, ամբողջ քաղաքում ոստիկանական ազդանշաններ են ու դրան զուգահեռ Նիկոլ Դավաճյան, առանց Նիկոլ Հայաստան։ Այս է մայրաքաղաքի մթնոլորտը, սա է իրականությունը, և որքան փորձեն կոծկել կամ բռնի ուժով ճնշել ստեղծված իրավիճակը, չի ստացվել։ Կրկին դիմում եմ ոստիկանությանը։ Երեկվա պարքիվա վճարը արդեն ակնհայտ դարձրեց այսօրվա ձեր գործած քայլերը, դուք դարել եք Նիկոլի գործիքը, այն քայլերը, այն ինչ որ դուք անում եք, պատասխան եք տալու հատ-հատ, բոլորդ ֆիքսված եք, արդեն բոլոր ձեր չափ ու սահմանը կորցրել եք, դու այլևս օրենքի և օրինականության հետ որևէ կապ և առնչություն չունեք, դուք ընդամենը մեկ խելագարի ապօրինի հրահանգնելու որոշումները կատարող գործիք եք ու պատասխան եք տալու։ Ու այն բոլոր երաշխիքները պարքևավճարի հետ միասին, որ Նիկոլը ձեզ տվել է, որ ինչ ուզում եք արեք, պատասխան չեք տալու, ես ձեզ ասում եմ, պատասխան եք տալու։ Ըտեղ էլ է Նիկոլը ձեզ գցելու, ըտեղ էլ է Նիկոլը ձեզ խաբել, որովհետև Նիկոլը Հայաստանում իշխանություն չի ունենալու։ Սիրելի հայրենակիցներ, կրկին կոչ եմ անում, շարունակվում են անազանության ակցիաները, դուրս եկեք փողոց, միացեք ձեր քույրերին և եղբայրներին, միացեք անազանության ակցիաներին, Երևանի տարբեր փողոցներում դրանք շարունակվում են, նաև կարող եք միանալ ֆրանսիական հրապարակում գտնվող ձեր հայրենակիցներին, ստեղից ձևավորվում են տմբեր և տաշարժում են տարբեր ուղություններով։ Մեկ անգամ ևս ողջունում եմ փողոց դուրս եկած մեր հայրենակիցներին, կոչ անում միանալ հայրենիքի, Արցախի և Հայաստանի զարգացման պայքարին։ Այս պայքարը անկասելի է, և որևէ ոստիկանական ուժ, ապօրինություն, բռնություն այս պայքարը չի կարող կասեցնել։ Սիրելի հայրենակից, իջիր փողոց, միացիր պայքարին, ամեն ինչ հրաշալի է։ Այդքան հայ մարդու որևէ մեկը չի կարող բերման ենթարկել կամ ձերբակալել։ Ակնհայտ է խելագարի հիստերիա և հոգեվարքի մեջ է, ու այսպես պետք է շարունակվի։ Հիմա մոտեցան մեր խմբերը, Ֆրանսիայի հրապարակ, այս խմբերը հիմա վերակազմակերպելու են, շարունակեն ակցիաները։ Ժորժան, ես ուղիղ եթերում եմ, միատ ասեք, ոնց է տրամադրությունը։ Կարա որևէ ոստիկանական ուժ մեզ ճնշել կամ այդ ապօրինություններով։ Առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Թուրքի Հայաստան, ես է իրականությունը, որքան բերման ենթարկեն, այնքան ավելանալու ենք, շատանալու ենք ու մեր պայքարին նոր թափ ենք տալու։ Համաձայն եք։ Այո։ Սեո, գնացինք առաջ։ Սիրելի հայրենակիցներ, միացեք մեզ, միացեք ձեր քույրերին և եղբայրներին։